Նորից Նորհայաստանում ասում Նորհայաստանում սկզբ ունկը չի գործում, բայց այսօր մամուլն էլ գրեց, որ նախարար է նշանակվել ձեր բաժանակը, դուք մտեք մի կապ ունեք Ֆելիքս Սոլակյանի հետ։ Ուրեմն, ասեմ, եկեք սկսեմ Ֆելիքս Սոլակյանից։ Ֆելիքս Սոլակյանը եղել է ազգային անվտանգության ծառայության մեծ հին մեր աշխատողներից է եղել, երբ որ ես ընդունվել եմ ազգային անվտանգության ծառայություն, ինքը եղել է ազգային անվտանգության ծառայության արդեն իսկ բարձրաստիճան պաշտոնյա։ Ֆելիքս Սոլակյանին ես շատ հարգում եմ որպես մարդ, որպես զինվորական, որպես պետական գործիչ, բայց նա իմ խավորը չէ։ Իմ խավորը սովորական մարդ է, անունը Վարդան, ազգանունը Կուլիջանյան, դա բոլորին հայտնի, մի րոպե, բոլորին հայտնի փաստ է, եւ դա ուղղակի, չգիտեմ, գիտեք, ապատեղ, իհարկե ապատեղի կատվություն է, ուղղակի վերջին շրջանում շատ ներեղություն մոդայիկ է դարձել, ցանկացած հոտված մեջը գրում են Վանեցյանը ու ինչ-որ մի բան, ու դառնում է ինչ-որ, չգիտեմ, հա, սենսացիա։ Գարեգին Բաղրամյան, մի պա դնում ենք մի կողմ, որ Գարեգին Բաղրամյանը Արթուր Վանեցյանի բաժանախն է, եւ ես բոլորին հարց եմ ուղում, ուրիշ ինչ-որ մի առիթ կա, որով որ Գարեգին Բաղրամյանին կարելի է մեղադրել այս կամ այն արարքի մեջ։ Հա, ՀՀԿ-ով գիննա բարձրացել էլեկտրոէներգիայի, երբեմն ընդ որում հիմնավորումները այդպես սպառիչ են եղել։ Ուրեմն ՀՀԿ-ով ինքը չի գինը բարձրացնողը, ինքը աշխատել է, ինքը անձնական ժողովի անդամ չի եղել, ինքը եղել է ծեր նշված անձնական ժողովում վարչության պետ, ընդ որում սկսել է առաջատար մասնակետից, դարձել է գլխավոր մասնակետ, բաժնի պետ, վարչության պետ, որից հետո նշանակվել է էներգետիկայի փոխնախարար։ Մի րոպե, ես այդպիսի լիազորություններ չունեմ, որ որևէ մեկին առաջարկեմ այս կամ այն պաշտոնին նշանակվելու, ես կարող եմ առաջարկել այս կամ այն պաշտոնին նշանակել միայն ազգային անվտանգության ծառայության համակարգում, եւ կարող եմ ի պաշտոն է տրամադրել երկրի քաղաքական ղեկավարությանը այս կամ այն անձի վերաբերյալ տեղեկատվություն, որը որ կուզեն։ Ինչ վերաբերվում է Գարեգին Բաղրամյանին, Գարեգին Բաղրամյանը, այո, իմ բաժանախն է։